Ամբողջ խնդիրն այն է, որ մարդուն ազատազրկում են, հետո մտածում են հոդվածները, թե ինչպես հիմնավորեն ազատազրկումը։ Հիմա դուք ուզում եք այս պատկերը ունենալուց հետո ես վստահություն ունենամ քննչական կոմիտեի կամ արդարադատության մարմինների նկատմամբ։ Իհարկե չեմ կարող ունենալ եւ կարծում եմ որևէ խելամիտ մարդ չի կարող ունենալ։ Սա ընդամենը քաղաքական պատվեր է եւ իրավապահ համակարգը եւ արդարադատության մարմինները ակնհայտորեն տեսանելիորեն սպասարկում են քաղաքական իշխանության շահերը։ Անհասկանալի է մնում, երբ երկրի ղեկավարը Facebook-ով գրառում է անում, գրառումին հետևում է գործողությունը իրավապահների կողմից։ Հիմա ուզում եք ես այս պայմանների մեջ հավատ ընծայեմ այդ մարմինների գործունեությանը, ես որևէ խնդիր չունեմ այդ մարմիններում աշխատող անձանց աշխատակիցների նկատմամբ, բայց որպես ինստիտուտ այդ ինստիտուտները իրենց խորապես վարկաբեկել են։ Խորապես վարկաբեկել են, դառնալով կցորդը քաղաքական իշխանության եւ սպասարկելով բացառաբար քաղաքական օրակարգեր։ Կաթողիկոսի երեխա զավակ ունենալու հետ կապված ասում եք ինչի չեն արձագանքում։ Ես քիչ առաջ անդրադարձած ես։ Ուրեմն բացարձակապես այս հարցը օրակարգ բերելը ունի մեկ նպատակ՝ վարկաբեկել եկեղեցին եւ արհեստական օրակարգեր ստեղծել։ Ես ուղղակի համոզված եմ, որ երկրի ղեկավարը խորապես արհամարհած ունի ցանկացած մեկի անձնական կյանքը եւ անձնական որևէ մեկի անձին։ Իրեն բացարձակապես չի հետաքրքրում, որ կաթողիկոսը զավակ ունի, զավակ չունի, Արշակ Սրբազանը ունի ինտիմ հարաբերություններ, չունի ինտիմ հարաբերություններ։ Ընդամենը նպատակ հարցին ուղիղ չեմ պատասխանի, որովհետև հարցը գռեհիկ հարց է եւ ես չեմ ցանկանում, որ մեր լրագրողները սպասարկեն իշխանությունների կողմից հրապարակ նետված գռեհիկ հարցադրումներին։ Եվ այս հարցադրումները հրապարակից ուղղակի պետքա դուրս նետվեն։ Ես ամեն անգամ, երբ այսպիսի հարցադրումներ են հնչում, ես մտածում եմ, որ դա պատվիրակված հարցեր են, պատվիրակված հարցադրումներ են, որովհետև եթե մեկը ինձ իրավունք է վերապահում ուղղել հարցեր, որոնք կոռեկտ չեն, դա ինձ իրավունք է վերապահում նաև փոխադարձ հակընդդեմ հարցով ուղղել իրենց վերաբերող իրանց ինտիմ կյանքին, այդ թվում նաև իրենց սեռական կողմնորոշմանը։ Ես նույն ձևով լեգիտիմ կհամարեմ այդպիսի հարցադրումներ ուղղել այն անձանց, ովքեր այդպիսի հարցադրումներ են ուղղում։ Ես կարող եմ ցանկացած այդպիսի հարցադրման դեպքում կասկած արտահայտող հարցադրումներ անել. արդյոք դուք ավանդական սեռական կողմնորոշման կրող եք, թե ոչ։ Արդյոք դուք ձեր կնոջը կամ ձեր ամուսնուն դավաճանել եք կամ ոչ։ Ես չեմ կարծում, որ այս հարցադրումները կոռեկտ չեն։ Ես այդ հարցին չեմ պատասխանելու, որովհետև այդ հարցադրումը գռեհիկ է։ Այդ հարցադրմանը չեմ պատասխանելու։